Ես արդեն բազմիցս հայտնել եմ իմ կարծիքը եւ մնում եմ նույն կարծիքին, որ սա նույնիսկ, գիտեք, քաղաքական գնահատական չի կարելի տալ, սա ուղղակի այլասերվածություն է։ Այլ բառ բնութագրելու համար այս իրականությունը հնարավոր չէ, որովհետեւ հենքը, հա, այն մեր ինքնությունը հաստատող հենքը, մեզ դարերով իրականում պահող հենքը այսօր փորձում են ուղղակի հանել մեր մեջքից։ Դա իրականում իրանք շատ լավ հասկանում են, որ սա միակ կարևորագույն, լուրջ, ամուր ու պինդ հենարանն է, որի վրա հայ ազգը կարողացել է դարերով դիմակայել ու լինել ու չվերանալ ուղղակի աշխարհի երեսից։ Եթե տրամաբանական եզրակացության ենք ուզում հանգել, ապա այս քայլերի արդյունքը եւ նպատակը իրենց ուղղակի ոչնչացումն է հայ ազգի որպես ազգ, որպես տեսակ աշխարհի վրա։ Եվ ինչպես կգնահատեք այս բազմամարդությունը այսօր այստեղ։ Գիտեք, սա իրական ես այսօր եւս հայտնել եմ մի անգամ, ես վստահ եմ, որ եկեղեցին չունի մեր օգնության կարիքը, որովհետեւ եկեղեցու տերը բարձրալն է, հետեւաբար այստեղ խնդիրը մերն է, ինչքանով ենք մենք եկեղեցունը եւ ինչքանով ենք հենց մենք եկեղեցին եւ ինչքանով մենք կարող ենք այսպես հենց այս օրերին ապացուցել մեր եկեղեցի լինելը։ Եվ ըստ իս այս բազմամարդությունը դրա ապացույցն է, որովհետև արդեն կա տեղեկությունը, որ հոսքը չի դադարում, դեռ շատանալու են մարդիկ, եւ սա նաեւ մի բան է նշանակում, որ մեզ համար, ի տարբերություն այս իշխանությունների, գործում են պատվիրանները։ Մի դատիր, ուղղակի մի դատիր։ Որևէ եկեղեցականի, որևէ անձի, որևէ մեկս իրավունք չունենք այդ, հա, Աստծո պատվիրաններից դուրս գալ ու դատել։ Վերջին օրերին ինչ որ տողեր են տալիս երևի իշխանության ղեկավարին, որը դնում է անընդհատ Facebook-յան էջում, մոռանում է գլխավորի մասին, մի դատիր, որովհետև իրականում մեզ համար ցանկացած, հա, խելամիտ, հոգով, սրտով Աստծո հետ քրիստոնյայի համար հասկանալի է, որ եկեղեցականը դա այն անձնավորությունն է, ամեն դեպքում մարդ, մսից ու արյունից, որը իր կյանքը նվիրաբերել է Աստծուն, եւ մենք ով ենք, որ պիտի դատենք։ Իր հենց դատավորն էլ, մեր բոլորի դատավորն էլ Աստված է։ Հետևաբար այն գործառույթը, որը ինքը իրականացնում է, զուտ եկեղեցին ոչնչացնելու նպատակ ունի, ուղղակի ինքը երևի տեղեկացված չի, որ եկեղեցին ոչնչացնել իզմերով, հա, նիկոլիզմով, իզմով, քաղաքականությամբ ուղղակի հնարավոր չէ։